Խաչատրյան նախ թույլտվեք շնորհավորել ձեզ Մարս պետի պաշտոնի համար և մաղթելում գործունեություն իշխ մեր երկրի և մեր Մարսի։ Եվ հարցերից առաջինը թերևս պատմական ուղիով կամ 2012 թվականին ընտրվել է Վանաձոր համայնքի ավագանու անդամ, 16 թվականին Վանաձոր ինտրություններում քաղաքացիական պայմանագիր կուսակցության քաղաքապետի թեկնածու մեկը, 18-ին իմ քայլը դաշնքի ազգային ցուցակով ընտրվել եք ազգային ժողով պատգամավոր։ Ինչ խնդիրներ եք տեսել այս տարիներին լորիում, որ անձամբ ձեր պատգամավորական ժամանակահատվածում բերել եք առաջնապլան կամ ուղղել ուզում եք արդեն դա։ Շնորհակալություն շնորհավորանքի համար, և ինչպես դուք արդեն նշեցիք, 12 թվականին ես լինելով ավականու անդամ, այնուհետև ազգային ժողովի պատգամավոր, Մարս պետի տեղակալ մինչև այդ, այսինքն ես քիչ թե շատ թող անհամեստություն չլինի, արդեն ծանոթ եմ Վանաձորի և մարզի խնդիրներից, այսինքն անհայտությունից չեմ գնում անհայտություն, բայց ես կուզենայի առաջին խնդիրը նշել և ոչ միայն Լոռու մարզում, ամբողջ Հայաստանում, դա մեր գերեվարված և անհայտ կորած հերոսների վերադարձն է իրենց օջախներ, և մենք կառավարությունը ամեն օր ջանքերանջի խնայում և այդ ուղղությամբ աշխատանքներ են իրականացվում, և մեր իբրև Մարսպետ մեր խնդիրն է, որպեսզի այդ կոմունիկացիան կառավարության հետ ապահովենք և ինֆորմացիա տրամադրենք, և ասելով որ փուլում ենք գտնվում և այլն։ Մյուս կարևոր խնդիրներից, որ ես կուզենայի նշել, դա կադրային քաղաքականությունն է, կադրերի ճիշտ ընտրությունը։ Երրորդ, ես կուզենայի նշել, որ հանդիպել կրթության ոլորտի, մշակույթի, սպորտի, առողջապահության, գործարար համայնքի, լսել նրանցից այդ ոլորտների հետ կապված խնդիրներ և գտնել դրանց լուծումները։ Համայնքապետերի հետ եմ կարևորում իմ մարս համագործակցությունը, այսինքն խոսքը ոչ թե անձերի մասին է, այլ ինստիտուտների մասին է, որովհետև այսպեսի հարց կարող է ծագել, չէ՞, քաղաքական տարբեր հայացքներ կարող են լինել, բայց դա պետք է մեկը մյուսին չխանգարի, և ինստիտուտները պետք է աշխատեն, և իմ նշած ոլորտների հետ կապված նույնպես պետք է համագործակցությունը տեղի ունենա, և դրանից միայն կշահի մարզը և ժողովուրդը։ Նախկին Մարսպետ Անդրեյ Ղուկասյանը ձեր նշանակումից օրեր առաջ էր, որ պաշտոնավորման տարիներն անհրաժեշտ իրական փոփոխություններով նկարագրեց, որ մի շարք ոլորտներում հաջողություններ են ունեցել Մարսպետանի մարզում։ Ինչ ժառանգություն եք ստացել նախորդ Մարսպետի և ինչպիսի հասարակությամբ։ Նախ առիթից օգտվելով, թույլ տվեք ես ևս մեկ անգամ, քանի որ դուք արդեն ինքներդ ասացիք, շնորհակալություն հայտնել Անդրեյ Ղուկասյանին կատարած աշխատանքների համար, և ոչ միայն Անդրեյ Ղուկասյանին, բոլոր մարսպետներին կատարած աշխատանքի համար, ժառանգելով լավագույն ավանդույթները, մշակույթը, և պիտի ձեզ ներկայացնեմ, մարզում կատարվել է 2020 թվականին 97 սուբվենցիոն ծրագրեր, մենք իմ այսօր էլ ենք հետ ուղղությամբ աշխատում և արդեն ուտենում ենք ավարտին։ Բազմաթիվ իհարկե ես նաև պիտի շեշտեմ, որ մրցույթներն էլ տարբեր վարչությունների բաժիններում, ինչպես նաև դպրոցներում անցել եմ արդար և թափանցիկ, դրա համար եմ ուզում շնորհակալություն հայտնել պարոն Ղուկասյանին, և մենք այս դրվածքը, ասենք, պետք է մենք շարունակենք։ Կադրային կառուցվածքային փոփոխություններ, մարզի գլխավոր կառուցում սպասենք, թե ոչ։ Այսօր պետք է լինեն 3 մրցույթներ՝ վարչության պետերի և բաժնի պետերի, և ով կհաղթի, նաև կնշանակվի այդ պաշտոնը։ Ընդհանուր առմամբ փոփոխություններ, այսինքն կլինեն։
Այո, ընդհանուր ժամանակի ընթացքում տարբեր մրցույթներ են լինում, դա գիտեք, հայեցողական պաշտոնը միայն մարզպետի օգնական, խորհրդական, դեղ փոփոխություններ կլինեն, իսկ մնացած տեղում ժամանակի ընթացքում մենք հայտարարում ենք մրցույթները և ժամկետ է տրված և ցանկանում են և պարամետրերը չափով ուշիշները երբ որ բռնում են իրենք կարող են գալ մասնակցել։ Մահացության լրացները հաջող դիմել են անձամբ մեր խմբագրություն, տարբնույթ հարցերին մարզպետային սպառիչ պատասխաններ չստանալու և բյուրոկրատական քաշքշուկի մեջ հաճախ հայտնվելու առումով։ Այս առումով Արքաչատրյան մարզպետը գործել է ոչ քփոխի։ Ես նման տեղեկատվությանը չեմ տիրապետում, որ այդպիսի քաշքշուկներ են եղել, բայց ես ձեզ կարող եմ ասել, որ ապագան նման որովիցե խնդիր դուք չեք ունենա։ Տարին ծանր էր նախ COVID-ը, ապա նաև պատերազմը, ինչպես եք տեսնում երկրի ու մասնավորապես մեր մարզիապական ակնկալումը մեկնաբանությունը որպես սիմվոլական։ Տեսեք, արդեն մոտ մեկ ամիս առաջ վարչապետը արդեն առաջարկել էր ճանապարհային քարտեզը և մենք այդ թեզերի շուրջ պետք է իրագործենք այդ ծրագրերը, իսկ ճանապարհային քարտեզին հույսով եմ, որ բոլորը դել արդեն տեղյակ եք։ Ինչ փոփոխությունների անհրաժեշտություն եք տեսնում թիմ ոլորտում և արդյոք տեսնում եք, հաշվի առնելով նաև այն, որ մարզի մի քանի համայնքներ, համայնքի ղեկավարներ ու որոշ ավականուկաստ նաև իրենց անվստահություն են հայտնել վարչապետին, այս առումով հետագա աշխատանք համագործակցություն մեզ պատկերացնում։ Ես արդեն իմ խոսքի մեջ նշեցի, որ տարբեր համայնքապետեր կամ ընդհանրապես ցանկացած մարդ իրավունք ունի իր կարծիքը հայտնել դեմ կողմ, բայց ես նորից եմ կրկնում, որ ինստիտուտները պետք է ինստիտուտների աշխատանքները չպետք է խաթարվի և հիմա մենք հենց այդպես է մեր աշխատանքները իրականացնում ենք, որովհետև խնդիր այս պահին չկա։ Այնպես որ իսկ իրենց հայտարարությունները դանք իրենք իրենց անունից են արել, ոչ թե համայնքի կամ ասենք ինչ-որ կազմակերպության։ Ներքաղաքական ներս իրավիճակ ոնց եք գնահատում, ոնց կմեկնաբանեք երկրում ստեղծած ներքաղաքական իրավիճակ։ Ինչպես գիտեք, արդեն վարչապետը առաջարկությունը հանդես է եկել, քննարկել ընդդիմադիր քաղաքական ուժերի հետ, անցկացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ, բայց այս պահի դրությամբ, ինչպես մենք հետևում ենք մամուլին, կարծես թե այսպեսի ընդհանուր հայտարարություն չկա, ես դա շատ լավ եմ հասկանում մեր ընդդիմադիր գործընկերների անհանգստությունը, որ իրենք մեծ աջակցություն հանրության կողմից չունեն և հենց այդ պատճառով է, որ իրենք չեն ուզում գնալ արտահերթ ընտրությունների, որովհետև Հայաստանում մի սուբյեկտ կա, որ պետք է որոշի, ով լինի իշխանություն, ով ոչ, դա ժողովրդն է, այլ տարբերակ մենք չունենք և առաջադեմ մարտությունն էլ այլ մոդել չի օրինել, քանց ընտրությունների միջոցով ձևավորել իշխանություն և սա հենց ժողովրդավարության հիմքն է։ Հիմա մեր ընդդիմադիր շատ գործընկերներ ասում են, որ պետք է վարչապետը հրաժարական տա և իրենք էլ կոնսենսուս չունեն, ընդդիմադիր դաշտում էլ կոնսենսուս չկա, յուրաքանչյուրը խոսում է ժողովրդի անունից, բայց ժողովրդի անունից միայն կարող է խոսել ժողովրդը ընտրությունների միջոցով, ասենք զարգացումներին, տեսնենք ինչ պայմանավորություն ձեռք կբերվի, մենք առաջքան կտեսնենք, բայց կարծում եմ ճիշտ ճանապարհը, ոչ թե կարծում եմ դա այդպես է, ճիշտ ճանապարհը դա խորհրդանական ընտրություններն են և ինչպես ես ասացի, ժողովուրդն է որոշելու ով մնա, ով ոչ։ Վերադառնալով պատերազմի թեմային, ուզում եմ իմանալ և արդյոք կարող ենք հրապարակել, թե մեր մարզում քանի զոհ, քանի վիրավոր և կերևորված զինվորներ ունենք։ Այս պահի դրությամբ ունենք 162 զոհ, 266 վիրավոր, 57 անհետ կորած
և 3 գերեվարված մարդիկ։ Ինչ աշխատանքներ են տարվում այս ուղղությամբ, կոնկրետ գուցե հանդիպումներ նրանց ծնողների հետ, ինչ անում ասպետարանը ներշնչում։ Ես արդեն հասրել եմ հանդիպել մեր ծնողների հետ, տարբեր հարցերի շուրջ ենք քննարկել, իհարկե սա շարունակական բնույթ է կրելու և ոչ միայն զովասների, նաև վիրավորների, անհայտ կորածների, գերեվարվածների, բոլորի հետ էլ մենք պարտադիր ունենալու ենք հանդիպումներ, այնպես որ և իհարկե իրանց հետ էլ միասին, ես ինչ մենք մասպետան, ինչ ինֆորմացիա ունենալ, միանգամից իրենց կտրամադրի։ Նախաճաթերը ճնաց, որ հետհեղափոխական մարսպետը հաճախ է նշում, որ որդեգրած աշխատելավոր ճաթափանցիկ է, այնուամենայնիվ լրատվամիջոցներից դարձյալ մեզ օրինակ բերելով, նշեմ, որ կային հարցեր, օրինակ պարգևապճարների թեման միշտ փակ էր և հաճախ անհասանելի հենց լրատվական միջոցների։ Ինչպես կաշխատեք դուք լրատվամիջոցների հետ։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ մենք աշխատում ենք ազատ և թափանցիկ, և դուք առաջկա դրանում կհամոզվեք։ Ձեր ցանկությունները, մաղթանքը և սպասելիքները գալիք տվակ։ Հույս, հավատ, սեր, միաբանություն։ Շնորհակալություն հարցադրության համար։